Que Dieu soit élevé. Անկեղծորեն շնորհակալ ենք մեր եղբայր քույրերից։ On est vraiment reconnaissant à nos frères et sœurs. Աստված թող օրհնի ձեզ փառաբանության խումբը, տեխնիկական խումբը, մեր բոլոր ծառայողները։ Que Dieu bénisse vraiment l'équipe de louange, l'équipe technique, tous ceux et celles qui servent. Աստված օրհնի Ժիլբերին Que Dieu bénisse notre frère Gilbert. եւ նաեւ ուզում եմ Աստծուն շնորհակալություն հայտնել եւ իմ եղբայր քույրերի շնորհակալություն հայտնել, որ առավոտյան կողքի սենյակում հավաքում են եւ աղոթ քանում ինձ համար։ Je remercie aussi le frère et la sœur qui sont depuis tôt ce matin dans la salle annexe et qui prient pour moi. Եվ ձեզ համար։ Et qui prient pour vous également. Նրանք աղոթում են, որպեսզի մենք այսօր օրհնված գնանք տուն։ Et ils prient pour qu'on puisse retourner chez nous en étant bénis. Եւ ես պիտի ավելի ուրախ լինեի, երբ որ տեսնեի այդ աղոթքող խումբը ավելի մեծ եւ ավելի շատ։ Et ma prière, c'est de voir plus tard ce petit groupe de prière croître, augmenter. Որովհետեւ ես դրա մեջ օրհնություն եմ տեսնում։ Parce que moi, dans ce petit groupe, je vois une bénédiction. Անտեսանելի, բայց նրանք պատրաստվում են եւ պատրաստում են մեզ, որպեսզի մենք լիարժեք մտնենք Աստծո ներկայության մեջ։ Bien sûr, ce n'est pas une chose visible, mais eux, ils nous préparent à entrer vraiment dans la présence de Dieu. Աստված թող օրհնի ձեզ սիրելիներ։ Que Dieu vous bénisse, chers frères et sœurs. Գիտեք, այսօր ժամանակները փոխվել են։ Aujourd'hui, on peut dire que les temps ont changé. Եվ բաներ, որ մենք կարող ենք հիշել անցյալում, Des choses qu'on peut se rappeler, des choses du passé. եւ այսօր եթե կարող ենք նույն բանը հիշել կամ տեսնել այսօր, կտեսնենք, որ մեծ տարբերություն կա։ Et si on fait la comparaison avec ce qu'on voit, ce qu'on vit aujourd'hui, on peut dire qu'il y a une grande différence. Հիմա իմ միտքս ավելի պետք է པարզ դարձնեմ Աստծո խոսքին շուրջ, Mais on va, իմ ասելիքս։ ce que je vais dire, on va le dire par rapport à la parole de Dieu. Բայց կհիշենք Աստվածաշնչի մեջ այն պատմությունը, բարի սամարացու պատմությունը։ On se rappelle dans le Nouveau Testament cette histoire du bon Samaritain. Հիշում եք, որ այս պատմության մեջ այնտեղ խոսք էր գնում, թե ով է իմ ընկերս։ Et dans cette histoire, on voyait qui est mon prochain. Եվ ինչպիսի ընկեր ես պետք է ունենամ, որ ինձ պետք է օգնի։ Et quel genre d'ami je dois avoir, un ami qui puisse me venir en aide. Եվ հիշում եք այս պատմության մեջ, որ մեկը կար, որը ընկած էր եւ վիրավորված էր եւ մարդիկ անտարբեր էին այս մարդու նկատմամբ։ On se rappelle dans cette histoire qu'il y avait un homme qui était à terre, qui était blessé, et ceux qui passaient à côté étaient indifférents à cet homme. Այսօր նույնն է։ Et aujourd'hui, c'est la même chose. Այսօր մարդիկ երբեմն ընկված եւ մոլորված են եւ շատ ժամանակ մենք ինքներս անտարբեր ենք անցնում այս մարդկանց նկատմամբ։ Il y a aujourd'hui beaucoup de personnes qui sont à terre, qui sont découragées, qui sont mal, et même nous, parfois, on passe à côté en étant indifférents. Եվ մենք ուզում ենք եկեք անկես խոսենք լավ ընկեր ունենալ։ Et soyons sincères, nous, on aspire à avoir de bons amis pour nous. Այդպես է թե ոչ։ Est-ce que c'est ainsi ou pas? Մի ընկեր, որ երբ որ ես նեղության մեջ լինեմ, ինձ կօգնի։ Un ami qui, lorsque je suis dans une situation difficile, puisse me venir en aide. Մի ընկեր, երբ որ ես մխիթարության կարիք ունեմ, ինք ինձ համար կաղոթի եւ կմխիթարի։ Un ami qui, lorsque je suis dans la difficulté, lorsque je suis triste, qui puisse m'entourer, qui puisse prier pour moi. Մի ընկեր, որ ամեն ժամանակ իմ կողքս կլինի։ Un ami qui serait sans cesse à mes côtés. Այսպես է։ Est-ce que c'est vrai ça? Մենք ուզում ենք այս։ On rêve, on veut un tel ami. Հիմա հետեւյալ հարցում պետք է տամ։ Mais on va se poser une autre question maintenant. Դու ինչպիսի ընկեր ես։ Toi, quel genre d'ami es-tu? Այո, ես ուզում եմ ունենալ։ Oui, moi je veux un ami, un tel ami. Բայց ես ինչպիսին եմ։ Mais moi, quel genre d'ami je suis? Ես ինչպիսի ընկեր եմ։ Quel genre d'ami suis-je? Պետք է ընթերցենք մի պատմություն Մարկոս ավետարան 2-րդ գլխի։ On va lire un passage dans l'évangile de Marc au chapitre 2. Մարկոս ավետարան 2-րդ գլուխ 1-ից 12 համարներ։ Marc 2, les 12 premiers versets. De 1 à 12. Եվ դարձյալ մտավ Կափառնայում եւ մի օրից հետո եւ լսվեցավ թե տանն է եւ շուտով շատ մարդիկ ժողովցան, ինչեւ որտեղ չկար ոչ էլ դռան մոտ։ Եվ նա խոսում էր Աստծո խոսքը։ Եվ գալիս է նրա մոտ եւ մի անդամալույց են բերում 4 մարդով վեր առած։
Եվ երբ որ չկարողացան մոտենալ նրա ամբոխի պատճառով, այն տանը ծածկը քանդեցին, ուր էր Հիսուս եւ ծածկը բանալով իջեցեցին մահիճը, որի վրա պառկած էր անդամալույցը։ Հիսուսը նրան հավատքը տեսնելով նրանց այս անդամալույցին ասեց. «Որդյակ, թողնված են քու մեղքերդ», եւ դպիրները, որոնք այնտեղ էին նստած են եւ իրենց սրտում միտք էին անում. «Ինչու համար է սա այսպեսի հայհոյություն խոսում, ով կարող է մեղքեր թողել, եթե ոչ միայն Աստված»։ Եվ Հիսուս իր հոգին մեջ շուտով գիտավ, թե իրենց սրտում այսպիսի միտք են անում եւ ասեց նրանց. «Ինչ եք ուզում ձեր սրտերում այսպիսի բաներ մտածում, որն է հեշտ անդամալույցին ասել թողնված են քու մեղքերդ, կամ ասել վեր կաց քու մահիճը տար ման եկ, բայց որ իմանաք, թե որդի մարդու իշխանություն ունի երկրի վրա մեղքեր թողելու, անդամալույցին ասեց. ասում եմ քեզ վեր կաց քու մահիճը տար գնա քու տունդ։ Եվ նա շուտով վեր կացավ, մահիճը առավ, ամենի առաջ դուրս գնաց, մինչև որ ամենքը զարմանում են եւ Աստծուն փառավորում, ասելով, թե երբեք այդպիսի բան տեսած չէին։ Quelques jours après, Jésus revint à Capernaum. On apprit qu'il était à la maison, et un si grand nombre de personnes se rassemblèrent qu'il n'y avait plus de place, pas même devant la porte. Il leur annonçait la parole. On vint lui amener un paralysé porté par 4 hommes. Comme ils ne pouvaient pas l'aborder à cause de la foule, ils découvrirent le toit au-dessus de l'endroit où il se tenait et descendirent par cette ouverture le brancard sur lequel le paralysé était couché. Voyant leur foi, Jésus dit au paralysé, « Mon enfant, tes péchés te sont pardonnés. » Il y avait là quelques spécialistes de la loi qui étaient assis et qui se disaient en eux-mêmes, « Pourquoi cet homme parle-t-il ainsi? Il blasphème. Qui peut pardonner les péchés si ce n'est Dieu seul ?» Jésus sut aussitôt dans son esprit qu'ils raisonnaient ainsi en eux-mêmes, et il leur dit, « Pourquoi raisonnez-vous ainsi dans vos cœurs? Qu'est-ce qui est le plus facile à dire au paralysé? Tes péchés sont pardonnés? Ou lève-toi, prends ton brancard et marche. Afin que vous sachiez que le Fils de l'homme a sur la terre le pouvoir de pardonner les péchés, je te l'ordonne, dit-il au paralysé. Lève-toi, prends ton brancard et retourne chez toi. Aussitôt il se leva, prit son brancard et sortit devant tout le monde, de sorte qu'ils étaient tous très étonnés et célébraient la gloire de Dieu en disant, nous n'avons jamais rien vu de pareil. Շատ ծանոթ մի պատմություն։ C'est une histoire qui est très connue. Հավանաբար շատ եք լսել այս պատմության շուրջ խոսքեր, պատգամներ։ Et c'est sûr que vous avez dû entendre beaucoup de messages, beaucoup de prédications autour de cette histoire. Բայց այսօր էլ պետք է կրկին լսենք։ Mais aujourd'hui, on va encore entendre un nouveau message. Ինչու համար։ Pourquoi? Ինչպես ասեցի, որ մենք շատ ժամանակ լսում ենք այն պատգամները, որ գալիս են մեզ։ Parce que souvent, on entend, on écoute ces messages qui viennent jusqu'à nous. Եվ շատ ժամանակ անտարբեր ենք։ Et bien souvent, nous oublions, nous sommes indifférents. Գիտեք, Առաքյալը ասում է, թե ինձ համար Աստծո խոսքը կրկնելը դժվարություն չի, բայց ձեզ օգտակար է։ L'apôtre nous dit la chose suivante. Նորեն որ խոսել այդ մասին դժվար չի ինձ համար, բայց ձեզ օգտակար է Աստծո խոսքը։ Parler encore d'un même sujet, ce n'est pas difficile pour moi, mais je sais que ça vous est utile. Եվ նայեք ինչ է ասում ուրեմն Մարկոս։ Donc voyons ce que dit l'apôtre Marc. Երբ լսես, որ տան մեջ շատ մարդիկ կան, on voit que dans cette maison, il y a beaucoup de personnes, beaucoup de monde. Որտեղ տեղ չկար, լեցված են տունը։ Et c'est rempli, il n'y a plus de place. Դրան մոտ էլ տեղ չկար։ Et devant la porte non plus, il n'y a plus de place. Եթե այս պատմությունը մենք կարդանք Ղուկաս ավետարանի մեջ, lorsque nous lisons la même histoire dans l'évangile de Luc, այնտեղ ասվում է հետևյալը. on voit la chose suivante. Գալիլեայից, Հրեաստանից, de Galilée, des alentours, Երուսաղեմի բոլոր գյուղերից եկել էին։ de toutes les villes aux alentours de Jérusalem, des personnes étaient présentes à ce moment-là. Այս երկու առաքյալները փորձում են այս պատմությունը ներկայացնել, որ այնտեղ որտեղ Հիսուս էր, լեցուն մարդիկ կան։ Donc on voit que et Marc et Luc présentent cette histoire comme étant une histoire où beaucoup de personnes, où il y avait une foule nombreuse. Որտեղ առաջի հայացքից, Là où à première vue, երբ որ մենք նայում ենք,
lorsque nous voyons, lorsque nous regardons, Անհնար է ներս մտնել։ c'est impossible de rentrer à l'intérieur. Անհնար է։ C'est impossible. Բոլորն էլ ուզում են ներս մտնել։ Et il y a beaucoup de monde qui veut rentrer à l'intérieur. Բոլորն էլ ուզում են Հիսուսին մոտ լինել ավելի, նրա կողքը լինել, նրա հետ անմիջապես շփում ունենալ, Toutes les personnes veulent s'approcher de Jésus, être à ses côtés, pouvoir le toucher, le voir. բայց լեցված են մարդիկ, տեղ չկա ներս մտնելու համար։ Mais il n'y a plus de place, la foule est trop nombreuse pour entrer à l'intérieur. Ինչքան դու ես ուզում, այդ չափ ավելի ես եմ ուզում։ Et si on était là, toi et moi j'aurais voulu être à l'intérieur et toi aussi sûrement tu aurais voulu être proche de Jésus. Բայց ուշադիր եղեք։ Mais soyons attentifs. Այս մեծ բազմության մեջ Dans cette foule nombreuse, կան մի քանի մարդիկ, il y a quelques hommes որոնք հավատում են qui sont pleins de foi. եւ ճանաչում են եւ ընդունում են բժշկության զորությունը։ Et ils croient, ils acceptent en la puissance, en la force de guérison. Որը կարող է տեղի ունենալ Հիսուսի միջոցով։ Et cette force de guérison, cette puissance de guérison se trouve auprès de Jésus. Կարևոր bան է սա հասկանալ։ Et ça, il est important de comprendre cette chose. Այս մեծ բազմության մեջ, ինչպես մենք տեսանք որ լեցուն են, Dans cette foule qu'on a vue, qui est nombreuse, մի քանի մարդիկ։ quelques hommes. Եվ Հիսուս նրանց հավատքը տեսնելով ասեց. Et donc Jésus, en voyant la foi de ces hommes, leur dit. Ներված են քո մեղքերդ, ելիր քո տունդ գնա։ Donc il dit à l'homme paralysé, tes péchés te sont pardonnés, lève-toi et retourne dans ta maison. Այս 4 հոգիները հավատում են Տիրոջ զորությանը, Ces 4 hommes, ils croyaient en la puissance de Dieu. ինչպես տեսնում ենք Սաղմոս 103-ի մեջ, որ առավոտյան ընթերցեցինք, Tout comme on l'a lu dans le psaume 103 qu'on a lu en introduction, պաշտամունքը սկսելով պես մենք ընթերցեցինք Սաղմոս 103-ի առաջիկա 3 համարները։ on a lu tout à l'heure en introduction du culte le psaume 103. Երրորդ համար ասում է հետևյալը. Le verset 3 nous dit la chose suivante. Որ ներում եք ու բոլոր մեղքերդ, բժշկում եք ու ամեն ցավերդ։ C'est lui qui pardonne toutes tes fautes, qui guérit toutes tes maladies. Նրանք հավատում էին այս խոսքերին։ Et donc ces hommes, ils croyaient en cette parole. Եվ այս խոսքերը իրականություն դարձավ Հիսուսի միջոցով։ Et ces paroles, cette promesse, elle s'est réalisée à travers Jésus-Christ. Հիսուս բժշկեց նրա ցավերը Jésus a guéri leur maladie եւ թողություն տվեց նրա սխալներին, et մեղքերին։ il a pardonné leurs péchés. Այս խոսքերը Հիսուս իրականացրեց։ Cette parole, Jésus l'a rendue réelle, l'a rendue vraie. Կարելի է նաև հետևյալ կերպ տեսնել։ On peut voir aussi une autre chose. Ասելով թե այս բազմությունը Աստծո ժողովուրդն է, On peut dire que cette foule nombreuse, elle représente le peuple de Dieu. որը միշտ կսիրի գեղեցիկ քարոզներ լսել։ Le peuple de Dieu qui aime entendre de beaux messages, de belles prédications. Լավ է սա հանգիստ լինել, C'est une bonne chose, ils aiment être tranquilles. բայց եղբայր քույրերի նկատմամբ շատ ժամանակ անտարբեր ենք։ Mais bien souvent, pour nos frères et sœurs, nous sommes parfois indifférents, bien souvent indifférents. Շատ ժամանակ կպակասի Աստծո վախը, որ մարդկանց իմաստուն կդարձնի։ Bien souvent, il nous manque cette crainte de Dieu qui nous donne également une sagesse divine. Եվ որը կօգնի, որ սրբության գնանք։ Et cette sagesse divine nous pousse aussi à la sanctification. Անկեղծ եւ տաքսերը, որը մարդկանց կարաշնորթի զոհաբերության։ Et cela aussi nous pousse à parfois nous sacrifier pour les autres. Նաև ճշմարիտ հավատքը, որը ճշմարիտ գործը եւ օգտակար կանի մեզ։ Et cette foi sincère nous pousse aussi à faire des œuvres utiles. Այսօր nույնն է, gitեք, Et vous savez, aujourd'hui, c'est la même chose. այսօր չփոխվեց ավելի, այլ ավելի վատարացավ, ավելի դժվարացավ։ Et aujourd'hui, les choses, on peut dire qu'elles se sont détériorées, que ça ne va pas mieux. Կարծում եմ, թե այն ժամանակ 4 հոգի են, այսօր 2 հոգի են։ Peut-être qu'à l'époque, il y avait 4 hommes qui étaient dans cette foi-là. Peut-être qu'aujourd'hui, il y en a seulement 2. Դե բայց եկեք անկեղծ նայենք։ Mais soyons sincères. Այսօր մեր օրերին կարծես թե եթե այսպիսի բան լինի, ինչպես մենք կտեսնենք։
Et si aujourd'hui il se passait la même chose, comment est-ce que nous regarderions à la situation? Մենք եթե սովորաբար մտածենք, մենք կասենք, թե տեղ չկա ներս մտնելու։ Si on regardait avec nos yeux humains, on dirait, mais à l'intérieur, il y a pas de place. Այո, ես ուզում եմ իմ ընկերոջը օգնեմ, Oui, moi, je voudrais aider cet ami qui va mal. բայց ինչպես։ Mais comment? Ես չեմ կարող։ Je ne peux pas. Փակ է դռները, Les portes sont fermées, փակ է պատոհանները, les fenêtres sont fermées. հնարավորություն չկա ներս մտնելու։ Il n'y a aucune possibilité pour rentrer à l'intérieur. 100 հատ պատճառ, որպեսզի ես միայն չկարողանամ, չուզենամ եւ չեմ ցանկանում այդ անել։ Լեցուն պատճառ, բայց չեմ ուզում այդ անել։ Il y a plusieurs raisons, mais moi, je ne peux pas le faire. Բայց մի քանի մարդիկ, Mais on voit quelques hommes. այս 4 հոգիները, որոնք առանձնացան այս բազմությունից, Ces quatre personnes qui ont vu la foule. հասկանանք, մի քանի հոգիներ, որոնք առանձնացան այդ լեցուն մարդկանցից, Ces quatre personnes qui se sont mis un peu à l'écart de toute cette foule. որոնք ցանկանում են օգնել, Donc ces hommes, ils avaient envie d'aider leur ami. որոնք ցանկանում են քաջալերել Ils voulaient l'encourager. այդ անհույս մարդուն։ C'est encourager cet homme qui était désespéré. Պիտի դառնան սիրո բարեկամներ այս մի քանի հոգիները։ Et donc ils vont devenir des amis aimants, ces quatre hommes. Պետք է շալակեն այս ծանրությունը Donc ils ont pris sur eux cette situation եւ տանեն Հիսուսի ոտքերի առջև դնեն։ et ils ont eu à cœur d'emmener cet homme aux pieds de Jésus. Նրանց առջև փակված դռները նրանց չպիտի հուսահատեցնի։ Les portes qui étaient fermées devant eux ne les ont pas découragés. Նրանց առջև փակված պատոհանները նրանց չպիտի մոլորության մատնի։ Et les fenêtres qui étaient fermées, peut-être, ça ne les a pas empêchés d'aller de l'avant. Նրանք ելք պիտի գտնեն։ Ils vont trouver un moyen. Նրանք իջեցնելու են այս անձին Հիսուսի ոտքերի առջև։ Donc ils arrivent à descendre cet homme jusqu'aux pieds de Jésus. Եվ Հիսուս Աստծո որդին, Et Jésus, lui, le Fils de Dieu, Հիսուս մեր մեծ եղբայրը, մեր ընկերը, մեր բարեկամը, Jésus qui est notre grand frère, qui est notre ami, Հիսուս մեղավորը տեսնելով պետք է ասի. il voit cet homme pécheur et lui dit. Եվ որպես բարեկամ նրան օգնի։ Et il voit également les hommes qui l'ont aidé. Պիտի ընդունի նրան եւ պիտի ների նրան։ Il va l'accueillir, il va l'accepter et il va le pardonner. Պիտի բժշկի եւ պիտի փրկի նրան։ Il va le guérir et le sauver. Եվ այս ամենը մեծ ուրախություն պատճառ պետք է լինի։ Et ça va être le sujet d'une grande joie. Բոլոր այս մարդկանց համար, որոնք ցանկանում են նրան տեսնել բժշկված։ Et ça va être une grande joie pour ces hommes qui voulaient voir leur ami guéri. Եվ այս ամենի մեջ պիտի փառավորվի Աստված։ Et c'est Dieu qui va être glorifié dans tout cela. Կրկին պետք է ասեմ, որ այս մարդկանց ոչ մի բան չխանգարեց այս մարդուն Հիսուսի ոտքերի առջև բերել։ Donc on voit encore une fois que rien n'a empêché ces quatre hommes à amener leur ami aux pieds de Jésus. Որքան էլ դա մեր աչքերով տեսնելով անհնար եւ դժվար է։ Même si à nos yeux on voit que c'était une situation impossible à faire. Այս պատմության ճշմարտությունը ներկա եւ մենք կտեսնենք մեր այս օրերի մեջ։ Et si on voyait cette même histoire, cette même situation avec nos yeux d'aujourd'hui, Նույն վիճակն է, նույն իրականությունն է, նույն ճշմարտությունն է։ c'est là, on peut voir qu'il y a des personnes qui sont dans la même réalité, dans la même situation. Գիտեք, այսօր էլ Աստծո զորությունը նույնպես պատրաստ է ներելու։ Et aujourd'hui, la puissance de Dieu, de la même manière qu'hier, elle est capable de pardonner. Նույն Աստված այսօր պատրաստ է բժշկելու եւ փրկելու։ Le même Dieu est capable de guérir, de sauver aujourd'hui. Շատ մարդկանց, որոնք կարիք ունեն։ Beaucoup de personnes qui en ont besoin. Բայց այսօր այնքան շատ կորցված հոգիներ կան, Et il y a aujourd'hui tellement d'âmes qui se perdent, հիվանդներ կան, des malades, նյութապես եւ հոգեորապես մարդիկ, որոնք պետքերի մեջ են։ des personnes qui sont dans des besoins aussi bien spirituels que physiques que matériels. Մեր չորս կողմը, եթե տեսնենք, լեցուն են այսպիսի մարդիկ։ Et si on regarde autour de nous, il y a beaucoup de personnes qui sont dans une telle situation. Բայց մեր մեջ պակասություն կա։ Mais en nous, il y a des manques. Մի քանի մարդկանց պակասություն կա։ Il manque quelques personnes.
մի քանի մարդկանց ազնիվ եւ կամեցող մարդկանց պակասություն կա։ Des personnes qui soient douces, qui soient pleines de compassion. Կարեկցող եւ գործող մարդկանց պակասություն Des կա։ hommes et des femmes qui sont dans l'action, qui œuvrent. Կպակասի ուրիշների վրայով մտածող, Des personnes qui pensent aux autres, մտահոգվող, qui réfléchissent, qui pensent aux autres. ուրիշներին կարեկցող եւ Քրիստոսի հոգյով ջերմացնող մարդկանց պակասը կա։ Des personnes qui sont remplies de l'Esprit de Dieu et qui prennent soin des autres. Այսօր մարդիկ ավելի հեշտասեր են, քան Աստվածասեր։ Aujourd'hui, beaucoup de personnes, d'hommes et de femmes, s'aiment eux-mêmes plus qu'ils n'aiment le Seigneur. Այսօր մարդիկ ավելի հեշտասեր են, ինքնասեր են, քան Աստվածասեր։ Beaucoup de personnes pensent d'abord plus à elles-mêmes qu'elles ne pensent avant tout à Dieu. Այսօր այսպիսի հիվանդներ պետք է մնան իրենց տեղերի մեջ։ Aujourd'hui, ces personnes qui sont malades, elles restent dans leur situation. Եվ եթե մենք որոշում չառնենք Et si nous ne prenons pas la décision նրանց գնալու, d'aller vers elles, եթե մենք մեր կարողությունը եւ ուժը չներդնենք si on ne met pas notre force à faire ça, նրանց օգնելու համար, pour les aider. եթե մենք այդպես չանենք, Si nous ne le faisons pas, նրանց չգնանք, nous n'allons pas vers elles, նրանց չօգնենք, si nous ne les aidons pas, մի օր էլ մենք այդպես պետք է լինենք։ peut-être que nous, un jour, on se retrouvera dans leur situation. Ես երբ որ դու պատրաստ չես եւ չես օգնում, դուն էլ հիվանդանում ես։ Peut-être que, sûrement que si toi, tu ne vas pas vers elles, si tu ne t'occupes pas des malades, un jour, toi aussi, peut-être tu vas tomber malade. Երբ որ դու միշտ ուժ ունես եւ կարողություն օգնում ես, Mais si toi, tu as la force, tu as la foi pour aider les autres, դու միշտ օգնողի դերում ես։ tu es toujours dans l'action, tu vas toujours aider les autres. Ուշադիր եղեք ինչ եմ ասում, կարևոր բան է։ C'est une chose importante. Երբ որ դու միշտ օգնում ես, միշտ օգնողի դերում ես։ Երբ որ դու միշտ օգնում ես մեկին, միշտ այդտեղ ես, օգնող ես։ Lorsque toi, tu as ce cœur, ce désir d'aider les autres, tu trouveras toujours quelqu'un à aider, tu seras toujours dans l'action. Բայց եթե դու դառնում ես արդեն օգտվող, Et si toi, tu es quelqu'un dans cet état d'esprit, d'aide, դու մնում ես այնտեղ, որտեղ որ միշտ պետք է օգտվես։ Միշտ կախված ես ինչ որ մեկից։ alors, une espèce. Միշտ փնտրում ես մարդիկ, որ քեզ օգնեն։ D'accord, si tu as cet état d'esprit d'aider les autres, il y aura toujours sur ton chemin quelqu'un que tu pourras aider. Դու փորձիր, որ միշտ օգնող լինես։ Donc toi, aie cet état d'esprit de toujours être à vouloir aider les autres. Անշուշտ կարան լինել պարագանել, որ պետք են մարդիկ քու կողքդ։ Et bien sûr, il peut y avoir des situations où toi, tu as besoin d'être entouré. Եվ այս ընկերներ պետք է դու ունենաս այսպիսի ընկերներ։ Et toi, tu dois avoir des amis, de tels amis autour de toi. Բայց սա մի դարձրու քեզ համար սովորություն, որ այդպես միշտ լինի։ Mais ça, il ne faut pas que tu sois dans cet état d'esprit où tout le temps tu reçoives l'aide des autres. Այլ դու փորձիր կարողանալ անել, Mais toi, il faut que aussi tu aides les autres. որովհետեւ դու Աստծո զավակ ես։ Parce que tu es enfant de Dieu. Որովհետեւ Աստված այդ կարողությունը քեզ տվել է։ Parce que Dieu t'a donné cette capacité. Մի մտածի եւ մի ասի։ Ne pense pas et ne dis pas. Ինչպես մտնեմ ներս։ Comment entrer à l'intérieur? Դուրը փակ է, պատուհանը փակ է։ La porte est fermée, les fenêtres sont fermées. Հնարավոր չէ։ Ce n'est pas possible. Մի մտածիր այսպես։ Ne pense pas ainsi. Եվ որ մտածում ես այսպես, Lorsque tu penses ainsi, դու ապրում ես այսպես։ tu vis ainsi. Դու այդտեղ ես, դու չես կարող երբեք մտնել ներս։ Tu ne pourras jamais rentrer à l'intérieur. Tu seras tout le temps bloqué. Դու չես կարող մտնել ներս, որտեղ որ Հիսուս է։ Tu ne pourras pas entrer là où se trouve Jésus. Դու միշտ հերվից կլսես եւ կտեսնես։ Tu entendras et tu verras sans cesse de loin. Որովհետեւ քեզ խանգարում են ներս մտնելու համար։ Parce qu'il y a beaucoup d'obstacles qui t'empêchent d'entrer à l'intérieur. Որովհետեւ ճանապարհ չկա ներս մտնելու համար։ Parce qu'il n'y a pas de chemin pour rentrer à l'intérieur. Որովհետեւ դու ես այդպես տեսնում, որ չկա ճանապարհ։ Parce que ça, c'est ta façon de voir qu'il n'y a pas de possibilité d'entrer à l'intérieur. Դու ես այդպես տեսնում։ C'est toi qui vois de cette manière. Մարդիկ կան, որ այլ կերպ են տեսնում։ Et il y a des personnes qui voient sans cesse de cette manière. Ելք փնտրում։ Ճանապարհ որոնում։ Oui, des personnes qui cherchent un moyen, qui cherchent un chemin. Եվ իրենք էլ հիվանդի հետ միասին Հիսուսի ոտքերի առջև ներկայան։ Et donc ces personnes, elles accompagnent le malade jusqu'au pied du Seigneur. Գիտեք, միշտ խոսք կա, այսպեսի հայտնի ասма, ով որոնի նա կգտնի,
Աստծո խոսքն է ասում, փնտրողը նաև կգտնի, որոնողը թակողին կբացվի։ Il y a cette parole qu'on connaît tous qui nous dit, celui qui cherche, trouve, celui qui frappe à la porte, on lui ouvre. Եկեք տեսնենք, թե Ղուկասը ինչ է ասում այս մասին։ Voyons ce que l'évangéliste Luc dit de cette histoire. Մենք տեսնում ենք Ղուկասի մոտ հետևյալը, նա ավարտում է այս պատմությունը ներկաների միաբանությամբ։ Il résume cette histoire en disant quelque chose sur les personnes qui étaient présentes à ce moment-là. Նա ասում է, թե բոլորը զարմացած են տեսնելով այդ ամենը։ Il nous dit que la foule qui était là était étonnée de ce qui s'est passé. Եվ սարսափած են այդ տեսարանից, վախեցած, մտահոգված կամ ինչ որ զգացմունքների մեջ։ Ils étaient dans des sentiments contrastés. Certains ont eu la crainte de Dieu, d'autres étaient dans l'étonnement. Il y a eu plusieurs réactions. Հիսուսի խոսքերը մարմնացավ։ Là, Իրականություն on peut dire que la parole de Jésus a été réelle à ce moment-là, a été palpable. Աստված փառավորված է։ Dieu a été glorifié. Հիսուս եւս մեկ անգամ իրականություն է դարձնում հետեւյալ խոսքերը, Jésus, il confirme la parole suivante, որը գրված է Եսայի 61-րդ գլխի մեջ։ qu'on peut trouver dans Ésaïe 61, qu'on va pas lire, Ésaïe 61. Կաղերը քայլում են Les infirmes marchent եւ կույրերը տեսնում են։ et les aveugles voient. Ով կարող էր անել եւ Եսային ում մասին է խոսում, որ կարա այս խոսքերը իրականություն դարձնի։ Et on voit que Jésus, il accomplit cette parole, il la rend réelle. Այս խոսքերի իրականություն պետք է դարձներ ինքը Աստծո որդին, Et lui, il a rendu réelles ces paroles en tant que fils de Dieu. որովհետեւ նա կարա մեղքերին թողություն տա Parce que lui seul était capable de pardonner les péchés. եւ նա կարա ճշմարիտ բժշկությունը տա։ Et lui seul pouvait apporter une réelle guérison. Գիտեք, այս պատմությունը ավելի տպավորիչ է դառնում, երբ որ մենք Et cette histoire, elle devient plus parlante lorsque մեր մտքի մեջ վերցնենք եւ մեր երևակայությամբ փորձենք հասկանալ ինչ տեղի ունեցավ այս պատմության մեջ։ lorsqu'on essaie de comprendre vraiment ce qui s'est passé à travers cette histoire. Թե ինչպիսի հավատք հաղթարեցին անդամալույցի ընկերները եւ ինքը անդամալույցը։ On voit quelle foi animait ces quatre hommes pour pouvoir amener leur ami au pied de Jésus. Ինչպիսի հավատք եւ ինչպիսի հավատարմություն։ Quelle foi et quelle fidélité ils avaient, ces quatre hommes. Վճռականություն եւ աշխատանք։ Ils étaient persévérants, ils étaient travailleurs. Իսկ հակառակ կողմը Et au contraire, այս բազմությունը la foule qui était là, տեսնում ենք անտարբերություն, on voit que parfois elle était indifférente. եսասիրություն Ils s'aimaient eux-mêmes. եւ դիմադրողականություն։ Et Հակառակ։ ils étaient contre les paroles de Jésus. Մի քանի հոգիների կամեցողությունը հավատքը եւ ամբողի հակառակ լինելը։ La foi, la fidélité de quelques hommes par rapport à l'indifférence de cette grande foule. Արդյոք այս այն դեպքը չէ, որ մենք տեսնում ենք Աստվածաշնչի մեջ, Et bien souvent, on voit cette contradiction dans la parole de Dieu. այն խոսքերը, որը ասում է, թե եթե մանանեխի հատիկի չափ հավատք ունենաս, Cette parole qui nous dit que si tu as la foi comme une graine de moutarde, կարող ես լեռները տեղափոխել։ tu es capable de faire changer les montagnes de place, de déplacer les montagnes. Եթե տեսնենք այս պատմությունը, կտեսնենք, որ այս խոսքերը ճիշտ այստեղ կարող ենք օգտագործել։ On voit que cette parole, elle correspond exactement à l'histoire qu'on a vue. Այս մի քանի հոգիներ ունեին այդ մանանեխի հատիկի չափ հավատք, Ces quatre hommes avaient cette foi, cette petite foi comme une graine de moutarde. որովհետև Աստծո խոսքը ասում է, թե Parce que la parole de Dieu nous dit, հավատքը առանց գործի գոյություն չունի։ la foi sans les œuvres est morte. Եթե դու հավատում ես, գործով պետք է իրականություն դարձնես։ Si toi tu as la foi, il faut que tu le traduises par des actes. Այս մարդիկ միայն չհավատացին, որ Հիսուս ներսը կանգ նստած այնտեղ որ խոսում է կարա բժշկի։ Ces hommes, ils n'ont pas simplement cru que Jésus, à l'intérieur, pouvait guérir leur ami. Գործ արեցին նրանք։ Ils ont œuvré pour cela.
տանիքը բացեցին։ Ils ont fait une ouverture dans le toit. Հիսուսի ոտքերի առջև բերեցին։ Ils ont descendu leur ami jusqu'au pied du Seigneur. Եթե մանանեխի հատիկի չափ հավատք ունենաս, լեռները կտեղափոխես դու։ Si tu as une foi, si tu as une petite foi comme une graine de moutarde, tu pourras déplacer des montagnes. Հիսուս գալիս է ոչ միայն որպես հեղինակություն, իշխան որպես թագավոր։ Jésus ne vient pas seulement en tant que roi, en tant que souverain, Այլ նաև որպես կարեկցող եւ օգնող։ mais comme celui qui prend soin, celui qui vient en aide. Եվ հիմա հասան կարևոր տեղերից մեկը։ Et maintenant, un point important, Ինչպիսին եմ ես։ comment est-ce que je réagis, comment est-ce que moi j'agis? Ինչպիսի ընկեր եմ ես։ Quel genre d'ami je suis? Եթե ես ինձ այս պատմության մեջ տնեմ, Si moi je me mets dans cette histoire, որտեղ կլինեմ ես։ où est-ce que je me situerais? Այն բողոքող բազմության մեջ, Dans cette foule nombreuse? այն բազմության մեջ, որ կարող եմ ասել, թե դժվար է, անհնարին է, այո ուզում եմ, բայց չեմ կարող։ Dans cette foule qui aurait pu dire, moi j'aimerais bien aider cet homme, mais c'est impossible. Դա այն փոքրիկ խումբի մեջ, որ ասում եմ կարող եմ եւ գիտեմ, որ կարա լինի։ Où est-ce qu'on se mettrait avec ces 4 hommes qui disent, moi je vais œuvrer, je vais tout faire pour que mon ami soit guéri? Սա հարցում է, Ça c'est une question որ թողնում եմ մեզ, que je nous laisse, ինձ à moi d'abord եւ քեզ։ et à toi. Դու պետք է պատասխանես։ Et c'est à chacun, chacune, à nous de répondre. Ուր ես դու։ Où est-ce que on se situe? Աղոթենք։ Prions. Այո, բարձրալ Աստված, Հայր, որդի եւ Սուրբ Հոգի, շնորհակալ ենք Տեր։ Oui Seigneur, toi le Père, le Fils, le Saint-Esprit, nous te sommes reconnaissants. Շնորհակալ ենք քեզանից այս գեղեցիկ օրվա համար։ Nous te sommes reconnaissants pour cette belle journée. Այն աղոթքների համար, որ պատրաստվեցինք այս պաշտամունքին։ Pour ces moments que nous avons pu vivre durant ce culte. Այն փառաբանության եւ նվիրումի համար, որ մենք փորձեցինք լավագույնս անել։ Pour ce temps de louange où nous t'avons apporté le meilleur de nous-mêmes. Այն քո խոսքիդ համար, որ հիմա եկավ ինձ եւ քեզ։ Et pour cette parole qui est venue jusqu'à toi et jusqu'à moi. Ով Տեր, ես կհավատամ, որ քո խոսքդ իշխանություն եւ բժշկություն ունի իր մեջ։ Oui Seigneur, je crois que dans ta parole il y a la force, il y a la guérison. Կհավատամ, որ այսօր այդ խոսքդ կարա բժշկի մեր միտքը։ Et je crois que cette parole peut guérir notre façon de penser ce matin. Բժշկի մեր սիրտը։ Peut guérir notre cœur. Վերափոխի մեր այն մտածմունքները եւ մոտեցումները, որոնք մինչեւ այսօր սխալ են եղել։ Et cette parole, elle peut transformer peut-être nos pensées ou nos approches qui étaient contraires à toi. Այո, Տեր, մենք շնորհակալ ենք, որ կլսես մեր այս աղոթքը։ Seigneur, merci parce que tu entends nos paroles, nos prières. Խնդրում եւ աղոթում եմ, որպեսզի մեզ օգնես, որպեսզի մենք տեսնենք, թե ուր ենք մենք այսօր։ Et je prie pour que tu puisses nous aider à voir là où nous en sommes aujourd'hui. Ով Տեր, ով խոսեց եւ ինչ խոսեց, այդքան էլ կարեւոր չէ։ Et ce n'est pas important de savoir qui a parlé, comment il a parlé. Բայց կարեւոր է քո խոսքդ, որ մեզ այսօր զգուշություն կանի։ Et ce qui est important, c'est ta parole qui nous pousse à faire attention. Որովհետեւ ես կհավատամ, թե այսօր Parce que moi, je crois qu'aujourd'hui, ճիշտ համարեցիր, որ այսօր ես այստեղ լինեմ։ tu as voulu que je sois présent ce matin. Դու ինձ առաջնորդեցիր, C'est toi qui m'as conduit որպեսզի լսեմ ես, pour que je puisse entendre, որպեսզի ես շնորհակալություն հայտնեմ քեզ, pour que je puisse t'exprimer ma reconnaissance, որպեսզի իմ հավատքը զորանա, pour que ma foi puisse être fortifiée, որպեսզի ես ասեմ, թե ես շնորհակալ եմ Տեր իմ ապրած կյանքի օրերի համար, այս պահի համար, pour que je puisse te remercier de vivre là où je suis aujourd'hui, որպեսզի ես գոհունակ սիրտ ունենամ, pour que j'ai un cœur reconnaissant. կհավատամ եւ կտեսնեմ, որ այո դժվարություններ կան ինձ համար, Et je sais qu'il y a des difficultés autour de moi. այսօր մխիթարության կարիք ունեմ, J'ai peut-être besoin de consolation ce matin. այսօր բժշկության կարիք J'ai ունեմ, besoin de guérison. այսօր ցավի մեջ եմ, Je suis peut-être dans la souffrance, մտահոգություն կա, dans l'inquiétude. աշխարհի ճնշումը կա, Il y a les liens du monde. Սատանան միշտ պատերազմ մեջ է ինձ հետ, L'ennemi est sans cesse en guerre contre moi.
Բայց ես քո զավակդ եմ։ Mais moi, je suis ton enfant. Դու իմ Աստվածս ես։ Tu es mon Dieu. Ես հաղթանակող Աստված ունեմ։ Et j'ai un Dieu victorieux. Ես թակավոր եւ իշխող եւ հավիտենական Աստված ունեմ։ J'ai un Dieu qui est éternel. Ես բժշկող Աստված ունեմ։ J'ai un Dieu qui guérit. Ես Աստված ունեմ, որ ինձ տվել է լավ ընկերներ, Et j'ai un Dieu qui m'entoure de bons amis, եղբայրներ եւ քույրեր։ de frères et sœurs. Այո Տեր օրհնի մեզ։ Bénis-nous, Seigneur. Հիսուսի անունով։ Au nom de Jésus-Christ, nous avons prié. Ամեն։ Amen. Հայտարարության բաժնի մեջ ելիներ նախ ասեմ, որ պատվելի Էմանուելից ջերմ բարևներ ունենք։ Pardon։ Oui, il y a un chant. Մեկ երգ ունենք, որ պետք է երգենք եւ հետո կանադառնանք հայտարարության բաժնին։ On va inviter le groupe de louanges pour le dernier chant. Ah, on fait les annonces? Okay։ D'accord. Պատվելի Էմանուելից բարևներ ունենք ջերմ բոլորիս իր ընտանիքի կողմից։ Donc vous avez les salutations du pasteur Emmanuel. Եվ հայտարարության բաժնի մեջ նախ պետք է հիշեցնեմ, որ մենք ամսի 2-ին, հուլիսի 2-ին միասին պաշտամունք ունեցանք Իսիմինոյի եկեղեցու հետ եւ մի քանի նկարներ ունենք, որ կարող ենք տեսնել, ցանկալի կլիներ որ բոլոր մասնակցենք, բայց ինչեւէ այսպիսի առիթներ կունենանք։ Voilà, donc là vous avez quelques photos du pique-nique que nous avons vécu la semaine dernière avec l'église d'ici les Moulineaux. Voilà, on aurait aimé être plus nombreux, mais voilà, quelques photos. Petite partie de foot. Et ça, c'est pas... Այո, եւ հաջորդ ուրեմն նկարները մենք հիշենք, որ ընտանեկան պաշտամունք ունեցանք հունիսի 25-ին եւ շատ օրհնյալ պաշտամունք էր եւ հիմա մի քանի նկարներ կրկին որ մենք մեզ հիշեցնում են։ Voilà, quelques photos du culte de famille qui a eu lieu donc 2 semaines avant, le 25 juin. Մանուկներ իրենց փորձեցին իրենց ներկայությունով, խոսքով եւ քաջալերանքներով օգտակար լինել։ Voilà, les enfants ont participé également par leurs paroles, par leur chant, pour Ասեմ nous շատ encourager. օգտված մանուկներ ունենք։ Voilà, les enfants sont vraiment bénis. Տեսնում եք ինչ օգտված մանուկներ ունենք։ Voilà, on voit les enfants. Այո, խոսեց Դավիթը։ Donc le frère David a également pris la parole. Եվ այս հյուրասիրության ժամանակ Voilà, ինչպես են մեր քույրեր եղբայրները հյուրասիրվում։ Voilà, on a eu aussi le temps de collation après avec les frères et sœurs. Վերջ։ C'est la dernière. Voilà. Այո, այս եւ գիշեք այդ օրը մենք փորձեցինք ամենօրյա մեկ եվրոներ հավաքելով, ուրեմն եւ նվիրաբերելով հատուկ նպատակի համար։ Voilà, si vous vous rappelez, il y avait l'opération 1 euro par jour depuis début janvier jusqu'au 25 juin. Donc l'opération, elle continue. Vous pouvez la faire par virement, par enveloppe aussi. Voilà. Donc soit par enveloppe, soit par virement. Vous avez le QR code. Cette opération, elle se poursuit encore. Եվ եթե չեմ սխալվում, մոտ 3,200-ից ավել եվրո հավաքվեց, եթե 2000+։ Donc, si je ne me trompe pas, l'opération a permis de récolter plus ou moins 2000 euros. Plus de 2000 euros. Donc, Եվ դա հրաշք է իրականության et մեջ։ ça, on peut vraiment dire que c'est un miracle. Բոլոր անդամները չէինք, շատ ժողովուրդ չէինք։ Tous les membres n'étaient pas là. Il n'y avait pas il n'y avait pas beaucoup de monde en fait. Եթե բոլոր անդամներն էլ լինեին 5-6 ավելին կհասնենք։ S'il y avait eu tout le monde était là, on aurait encore fait plus de dons, plus de collectes. Աստված օրհնեց։ Dieu, le Seigneur, a béni. Մենք շարունակում ենք այս 1 եվրոներ ուրեմն հավաքել ամեն օր, ինչպես ամեն օր 1 եվրո կողքի դիր եւ մեկ քանի ամիս հետո մենք պետք է նորից նմանատիպ պաշտամունք ունենանք, որտեղ որ մեր նվերները պետք է բերենք, որովհետեւ պետքեր կան, որ պետք է փորձենք լրացնել։ Voilà, donc on va continuer cette opération et peut-être que dans quelques mois, voilà, on refera un culte où on amènera tout ce qu'on a pu récolter. Եվ մկրտության համար ուրեմն նրանք ովքեր որ ցանկություն են
մասնակցել այս ժողովներին, տեղեկանալ եւ մկրտության համար պատրաստություն ունենալ, կարող եք այս ֆլոպը ինչ հայերենով չգիտեմ ինչ է կոչվում, այս բանը քաշել եւ ձեր հեռախոսների մեջ ունենալ։ Ah, pour, Եվ պատվելի Էմանուելին հետ կապ ստեղծել, թե մենք ցանկություն ունենք մկրտվելու կամ այս դասեն մասնակցելու։ ah, pour ceux et celles qui ont à cœur de se préparer pour le baptême, peut-être de voir ce qu'il en est du baptême, il y a la formation qui continue. Donc pour prendre contact avec le pasteur, vous pouvez, pareil, flasher le QR code. Գիտեք, մենք չենք դադարեցել, մենք շարունակում ենք 5 շաբթի օրերը 18-ից 30-ին շաբաթամիջյան ժողովները ունենանք, որտեղ փորձում ենք միասին սերտել Աստծո խոսքը։ Donc les réunions de semaine se poursuivent en juillet. Donc jeudi prochain à 18h30, la réunion de prière, de partage. Եվ եկող Կիրակի մեկ պաշտանունք պետք է ունենանք հայերենով, ֆրանսերենով 10-ից 30-ին։ Donc dimanche prochain, le 16 juillet, notre culte en commun ici à 10h30. Եվ նրանք ովքեր որ այո, եւ այս կրկին բանը կարող եք ունենալ եւ 10-րդին եւ կամ ձեր նվերները եթե ուզում եք բերեք, ուրեմն այս կերպ կարող եք ձեր նվերները բերել։ Pour ceux et celles qui ont à cœur d'apporter leurs dîmes ou leurs offrandes, vous pouvez, pareil, scanner le QR code pour pouvoir participer à la vie de l'Église. Եվ ավետարանչության համար նրանք ովքեր որ կրկին ցանկանում են իրենք օգտակար լինել, կարող են այստեղ ծրարներ ունենք վերջում, որ կարող են վերցնել եւ հատուկ գրել, որ ուզում եմ ես այս բանը տրամադրել ավետարանչության համար։ Pour ceux et celles qui ont à cœur de participer aussi à la mission, à l'évangélisation, il y a aussi des enveloppes qui sont à disposition à l'entrée pour pouvoir participer à la mission de l'Union. Եվ վերջում նրանք ովքեր որ պետք ունեն հովի այցելության համար կարող եք այստեղ մենք տեսնում ենք որ հեռախոսը համարը կա եւ մայլը կա կարող եք այս կերպ կապնվել իրեն հետ։ Pour ceux et celles qui souhaitent être visités par le pasteur, vous avez toutes les informations, le mail, le téléphone, le QR code. Donc n'hésitez pas à solliciter le pasteur si vous voulez qu'il vous visite. Նաեւ ուրեմն սելիներ մենք տեղեկացանք որ մեր քրոջ Լողի papan ուրեմն այս մի քանի օր առաջ ուրեմն մահացավ անկեղծ մեր ցավակցություններն ենք բերում։ On veut également présenter nos condoléances à Laure qui est présente pour le décès de son papa survenu il y a quelques jours. Այո մենք որպես ինչպես խոսեցինք այսօր մենք կանչված ենք ուրեմն թեմը խիթարելու եւ իր կողքը լինելու։ Comme nous l'avons vu aujourd'hui dans le message, on est appelé à prier pour elle, pour sa famille, à l'entourer également. Նաեւ անշուշտ աղոթելու եւ հիմա պետք է աղոթենք։ Et là donc on va également prier. Որովհետեւ հավատում ենք որ Աստված է մեզ մխիթարողը եւ ուժ տվողը։ Parce que je crois que c'est vraiment le Seigneur qui nous remplit de force, de consolation. Նաեւ պիտի խնդրեմ որպեսի մեր քրոջ համար նաեւ աղոթենք։ On va également prier pour notre sœur qui est là. Մասնավոր ուզում ենք որպեսի իրեն համար էլ աղոթենք։ On va prier également spécialement pour elle également. Հավատալով որ Աստված բժշկող եւ օգնող Աստված է։ En croyant, en ayant la foi, la certitude que Dieu est un Dieu qui répond, un Dieu qui guérit. Ուրեմն մասնավոր մեր աղոթքի մեջ մեր քրոջը հիշենք, ինչպես է անում։ Comment votre prénom c'est comment? Céline. Céline. Voilà, on va prier pour Céline Céline. համար եւ Et pour la famille de Laure. Եվ մեզ բոլորիս համար, որոնք Աստված աղլետին եւ այո եւ տեղեկացանք նաեւ որ աղլետի քրոջ երեխան մահացավ երիտասարդ։ Voilà, également pour la famille d'Arlette qui a également connu un décès dans sa famille. C'est la nièce d'Arlette qui est décédée à un jeune âge. Հեշտ չէ, դժվար է եւ թե աղլետի համար թե իր քրոջ ընտանիքի համար։ Voilà, donc c'est pas quelque chose de facile à vivre pour Arlette, pour sa famille, pour sa maman. Մամայի համար նաեւ Pour sa maman également, on va prier. եւ ուրեմն
Բայց կրկին եւ կրկին պետք է ասեմ, որ Աստված է մեզ ուժ տվողը։ Voilà, on ne le répète jamais assez, mais c'est vraiment le Seigneur qui nous donne la force. Եկ միշտ աշխարհը եւ հակառակորդը փորձում է ինչ որ բաների մեջ մեզ ճնշել եւ դժվարության մեջ դնել։ Et l'ennemi il veut tout le temps nous mettre dans des épreuves, dans des difficultés, et qu'on n'arrive pas à s'en sortir. Բայց մենք այն փոքր մասն ենք այն մարդկանց, որոնք պետք է փորձենք մեր քույրերի, եղբայրների կողքը լինել։ Et comme ces quatre hommes, on va être de ce groupe qui entoure, qui prions, qui entourons nos frères et sœurs. Գույնի աղոթքով հավատալ, որ Աստված կարող է ուժ տալ իրենց։ Et donc par la foi, on croit que le Seigneur est capable de donner la force nécessaire. Աղոթենք։ Prions. Այո, Տեր, կրկին եւ կրկին քո առջևը տենք։ Oui, c'est dans notre Dieu, encore une fois, nous sommes devant toi. Աղոթում ենք Տեր լողի համար, որպեսի իրեն եւ իր ընտանիքը իր բարեկամները մխիթարես եւ ուժ տաս։ Nous prions pour Laure, pour ses proches, pour sa famille, pour que tu puisses faire descendre ton esprit de consolation sur eux. Մխիթարիր իրեն եւ իր կողքը եղիրով Տեր։ Seigneur notre Dieu, sois auprès d'eux pour les consoler. Աղլետին եւ իր մամայի համար։ Nous prions également pour Arlette, pour sa maman. Ուժ տուր նրանց Տեր։ Donne-leur la force, Seigneur. Քու սուրբ հոգովը զորացու Տեր։ Fortifie-les par ton esprit, Նրա քրոջ ընտանիքը, ainsi que leur famille, որպեսի Տեր դու իրենց լինես ուժը եւ զորությունը։ et pour que tu puisses vraiment leur donner la force. Այո Տեր, մեզ համար դժվար է, Peut-être que pour nous c'est difficile, բայց դու ես զորացնող եւ օրհնող Աստված։ mais tu es le Dieu qui guérit, tu es le Dieu qui fortifie. Եվ նաեւ մեր քրոջ համար, որպեսի դու քո բժշկությունը տաս իրեն կյանքի մեջ։ Nous prions également pour notre sœur, pour que tu puisses lui apporter une guérison dans sa vie. Այո, կհավատանք, որ դու բժշկող Աստված ես։ Oui, nous croyons que tu es un Dieu qui guérit. Մենք Տեր, որպես այն մարդիկ, որոնք պատրաստ են օգնել ինչ որ բանի մեջ։ Et Seigneur, nous voulons être de ceux et celles qui sommes prêts à aider les autres. Աղոթքով եւ այլ կերպ Par la prière, դուն օգնի, որպեսի Տեր, մենք այս կերպ միշտ որպես լավ ընկերներ, որպես լավ եղբայր քույրեր միշտ փորձենք օգնել եւ օրհնել։ aide-nous Seigneur à être ces frères et sœurs qui sont là tout le temps pour entourer, pour bénir, pour aider les autres. Հիսուսյանով կաղոթենք։ Au nom de Jésus-Christ, nous avons prié. Ուշ տուր քու եկեղեցուդ, Donne la force à ton Église. զորացու եւ առաջնորդիր։ Donne-lui la force et guide ton Église, Seigneur. Մախիթարիր եւ բժշկիր։ Guéris-la, console-la. Հիսուսյանով։ Au nom de Jésus-Christ, nous prions. Ամեն։ Amen.